19-րդ դարում Օսմանյան կայսրությունում հատկապես հայկական կրթական եւ մշակութային հաստատություններ կառուցելը այնքան էլ հեշտ գործ չէր։ Արտոնագիր կամ թույլտվություն տրվում էր մեծ դժվարությամբ։ Օսմանյան կայսրությունը այդ կերպ վերահսկում էր կրթական եւ մշակութային շարժը։ Ազգային սահմանադրության հաստատումը, սակայն, դրական տեղաշարժի հնարավորություն տվեց։ Արևմտահայերը սկսեցին ակտիվորեն բարեկարգել ազգային ներքին կյանքը եւ կրթությունը։ Ուրեմն կրոն, եկեղեցու պատմություն, հայերեն աշխարհաբար, հայերեն գրաբար, տաճկերեն, այլ թուրքերեն են անցել, ասեմ, որ լեզուների առումով էլ բավականին զարգացած են եղել, հիմնականում այդ ժամանակները ընդունված ֆրանսերեն լեզուն է եղել, որտեղ որով նշված են նաև ավարտական վկայականների շատերը։ Ուսյալ ազգ, թուրքերը եւ եվրոպացիները հայերին այդպես էին անվանում։ Հայտնի էր, որ հայերը որտեղ հաստատվեին, առաջինը դպրոցներ եւ եկեղեցիներ էին բացում, եւ հետո նոր միայն տներ կառուցում։ Օսմանյան կայսրության հայկական առաջին դպրոցները հիմնվել են 1790-ական թվականներին, հիմնականում եկեղեցուց ստացված հասույթով, հայերի նախաձեռնությամբ եւ նվիրատվություններով։ Արդեն 1866 թվականի դրությամբ Պոլսում գործել է 46 հայկական դպրոց, որոնցից 14-ը իգական։ 19-րդ դարի կեսերից երկսեր վարժարաններ են հիմնվել նաև Արևմտյան Հայաստանի բոլոր գավառական կենտրոններում եւ անգամ գյուղերում։ Կարինի Ռիփսիմյան վարժարանն է, ասեմ, որ ի տարբերություն այլ ազգերի, ովքեր որ ապրում էին Օսմանյան կայսրությունում, հայ աղջիկները, կանայք նույնպես կրթություն էին ստանում, որը որ շատ կարևորվում էր եւ հայ հասարակության համայնքի կողմից, եւ այստեղ կտեսնեք Ռիփսիմյան վարժարանի շրջանավարտներն են 1911 թվականին աղջիկները, նաեւ այդ վարժարանի կողմից ընթերցարան, պատկերազարդ, տեսեք այստեղ առողջ, այո, բարեկիրթ աղջիկ, առողջապահություն եւ բարեկրթություն։ Արևմտահայ կրթությունը հիմնականում զարգանում էր հայ առաջադեմ երիտասարդների նախաձեռնությամբ ստեղծված կրթամշակութային կազմակերպությունների շնորհիվ։ 1846-ին Մուրադ Ռաֆայելյան սաների նախաձեռնությամբ հիմնված համազգային ընկերությունը, Իզմիրում Սյունաց ընկերությունը, Պոլսում Անձնվեր ընկերությունը նպատակ ունեին հայկական գավառներում դպրոցներ ստեղծել, եւ դրանք թեև դժվարությամբ, բայց ստեղծվում էին։ 2000-ից ավելի կրթական հաստատություն կար Արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում եւ Օսմանյան կայսրության հայաբնակ վայրերում։ Կենտրոնական վարժարանի վիճակացույցը տրված Միսակ Մեծատուրյանին, Միսակ Մեծարենցին, այստեղ իր ուրեմն գնահատականները, այո, այստեղ ունենք նաև Ռուբեն Սևակի, Ռուբեն Չիլինկարյանի ուսման ավարտական վկայականը։ Երկլեզու հայերեն եւ անգլերեն շուրջ 30 բնօրինակ վկայագրերը, հայկական վարժարանների աշակերտների լուսանկարները, դասագրքերը, գրենական պիտույքները, անգամ ամփոփաթերթիկները գնահատականներով արխիվային բազմաթիվ նյութեր ցուցադրվում են Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում։ Ցուցադրության հեղինակը Սեդա Պարսամյանն է, ով երկար տարիներ ուսումնասիրել է մշակութային ցեղասպանությունը, իսկ այս նյութերը նրա տեխնազուական ատենախոսության մի մասն են, որ ավելի քան մեկ դարյա հեռավորությունից պատնում են Արևմտյան Հայաստանի, Կիլիկիայի եւ Օսմանյան կայսրության շեն գավառների եւ կրթված հասարակության մասին, այնպես ինչպես մարդկային միլիոնավոր պատմություններ, նաեւ կրթական բոլոր 2000-ից ավելի հաստատությունների կենսագրությունը ավարտվում է 1915-ին։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում դպրոցականների հաճախ կարելի է տեսնել։ Գալիս են, շրջում, ծանոթանում, լուսանկարվում։ Մեծ եղեռնի մասին առաջին տեղեկությունները դպրոցական ծրագրով աշակերտները ստանում են չզարմանակ 8-րդ դասարանում։ Տարեկան 2 դասաժամ է միայն հատկացված այդ թեմային, այն էլ միայն պատմության դասերին։ Դեռևս վաղ ժամանակներից թուրքերը եւ հայերը պատերազմել են, եւ դա հենց առիթ էր դարձել հարմար ժամանակ ոչնչացնելու համար։ Ինչ աշխատում հարմար ժամանակ այո, մենք ինչ ասենք։ Դե օրինակ հենց որ տեսնում ես, որ քո ճշնամին թուլացել է, դու կարող ես հարցակվել։ Երկու ժամը բավարար է։ Դե տեսեք, համաշխարհային պատմություններ ենք անցնում իրականում, ու աշխատում ենք միքսած համաշխարհայինի համատեքստում ներկայացնել եւ ավելի շատ հատկացնել հայց պատմության տեսլականին, քան օրինակ մյուս մասերին։
20-րդ դարում մարդկության դեմ գործած առաջին ցեղասպանության պատմությունը, որը լիովին փոխեց հայ ժողովրդի ճակատագիրը, լրության ներդատապարտված խորհրդային 70 տարիների ընթացքում։ Այդ մասին խոսում էին պատմում կիսաձայն, վախեցած։ Պատմությունները եւ ողբերգական հիշողությունները անցնում էին մեծերից փոքրերին, սակայն միայն ընտանիքների սահմաններում։ Խորհրդային երկրում փորձում էին մոռացության տալ մեծ եղեռնը։ Արդեն փորձում են անցյալը դատել ապագայի համար, արդեն փորձում են անցյալը ոչ թե սուք ու լացի ձևով ներկայացնել աշակերտին, զոհի հոգեբանություններ շնչել, սուք անել, որովհետև մեզ սպանեցին, մեզ կոտորեցին, մենք ոչխարի պես գնացինք, կոտորվեցինք, այլ որպես անցյալ, որ պայմանավորում է մեր ներկան, պայմանավորում է մեր ռազմավարությունը, նույնիսկ մեր արտաքին հարաբերությունները։ Օսմանյան կայսրությունում կատարված ողբերգական դեպքերի մասին մոտեցումը այսօր փոխվել է, եւ այն, որ շարունակ նոր մեթոդներ են փնտրվում նաեւ դպրոցներում դարասկզբի ոճրագործությունը ճիշտ դասավանդելու համար, եւս կասկածից վեր է, սակայն մեթոդաբանական խնդիրներ կան, ինչպես խոսել այդ մասին, որպեսզի դեռահասների եւ պատանիների մոտ չձևավորվի զոհի բարդույթ։ Մենք ունենք բազմաթիվ ինքնապաշտպանական մարտեր, ինքն ոչ թե եւ ոչ միայն փաստական տվյալներ հաղորդելն է, այլ դրանից բխող եզրակացությունները, որոնք թույլ են տալիս հպարտությամբ հիշել եւ ոչ թե զոհի կարծրատիպ ձևավորել, այլ պայքարող, կռվող, դիմադրող, հաղթող, վերապրող, միմյանց օժանդակող եւ այդ տիպի հայ մարդու կերպար ձևավորել հենց ցեղասպանության թեմայի օգտագործման։ Հատկապես Գյուրքում այդ խնդիրը երկու կողմ ունի. Ինչպես դասավանդել, որպեսզի հայ երեխաները չունենան զոհի բարդույթ, սակայն ինչպես անել, որ մյուս ազգերի երեխաները հայերին չհամարեն զոհեր։ Եվ ցեղասպանության կրթության անբաժանելի մասն այն է, որ պետք է բացատրել, ովքեր են արել այդ ոճրագործությունը, և ինչպես է հայ ժողովուրդը կարողացել հաղթահարել դա, ինչպես է դիմակայել։ Սարա Քոհենը խոսում է այն մասին, որ ուղիղ զուգահեռները պետք տանել 100-ամյա ոճրագործության և 2020 թվականին տեղի ունեցած պատերազմի միջև։ Դարասկզբի դեպքերը մեկնաբանելիս պետք է նկատի ունենալ, որ 2020 թվականի պատերազմը, այնինչ արեցին Ադրբեջանը և Թուրքիան, ոչ թե հակամարտության փոքր դրվագներ են, այլ 100-ամյա ոճրագործության շարունակությունը։ Ցեղասպանության մասին դասավանդումը պետք է ուղղակի առնչություն ունենա ժամանակակից պատմության հետ, հասկանալու դեպքերի զարգացման պատճառահետևանքային կապերը։ Հիմնական ուղերձը, որը փոխանցում ենք աշակերտներին, այն է, թե ինչու տեղի ունեցավ ցեղասպանությունը և ինչպես դաստիարակել պատասխանատու քաղաքացիների, ովքեր կկանխեն բռնությունը և խտրականությունը։ Անհրաժեշտ է նաև հասկանալ հետևանքները և կանխել ատելության ցանկացած դրսևորում ժամանակակից աշխարհում։ Ցեղասպանության դասավանդման նրբությունները 3 օր շարունակ այս գիտաժողովի ընթացքում քննարկվել են նաև Կամբոջիայի, Ռուանդայի և Իսրայելի մասնագետների հետ։ Բանն այն է, որ մինչ խորհրդային Հայաստանում 70 տարի շարունակ լռել են հայոց ցեղասպանության մասին, հրեաները օրինակ մտածել և գտել են մեթոդներ, ինչպես մանկապարտեզի տարիքի երեխաներին անգամ աստիճանաբար պատմել այդ մասին և ինչպես համադրել հերոսական պատմությունները Հոլոկոստի հետ։ Այսօր շատ դեպքերում հպարտանում են, որ իրենք կարողացել են վերապրել Հոլոկոստը, կերտել Իսրայել պետություն եւ այլն եւ այլն։ Իդեպ Հոլոկոստի հետ մի քանի զուգահեռներ եւս անցկացվեցին։ Աննա Ֆրանկի օրագիրը հայտնի է ոչ միայն հրեաներին, ինչտեղ ցեղասպանության ականատես եւ վերապրած Ավրորա Մարդիգանյանի Հոշոտված Հայաստան գիրքը անգամ Հայաստանում քչերն են կարդացել։ Աշխարում 7 տասնյակից ավելի Հոլոկոստի թանգարան կա, հայոց ցեղասպանությանը նվիրված միայն 1 թանգարան կա, ընդամենը 1 թանգարան։ Խորին համոզվում ես ամեն առիթան առիթ ասում եմ, որ ցեղասպանության հիշողությունը հարստություն է, ոչ թե բեռ, որ կարելի է թոթափել, այլ պետք է խելացի ձևով այն օգտագործել։ Լիանա Ռաֆայելյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոնտ։